Ողջույն մեր շացիելի հետևորդներ ջան։ Ներողություն ենք խնդրում են բանի համար, որ չելենջը չենք հասցնում ժամանակին գցել։ Հավանաբար այսօր երկրորդ չելենջն է հիմա, որ պետք է նկարենք Երևանինի հետ, որ չենք գցել։ Եթե գցենք վաղը, ստացվում է 3-ը չելենջ իրար հետ պետք է գցենք, չէ՞։ Երևանը, այսօրվանը ու վաղվանը։ Հիմա տեսնենք այսօրվա չելենջը որ համարն է։ Եթե հասցնենք վաղվա հետ, հեշտ լինի, այսօր կանենք, եթե չէ վաղը 3 հատ անգամից կգցենք։ Գնացինք, արդեն շատ ուշ է, մենք պատրաստում ենք քնենք, տան գործերը այնքան շատ է պատրաստությունները, որ երեքը պիժամաներով են։ Գնացինք հեշտ լինի, եթե հեշտ լինի կանենք, հենց հիմա նկարենք ու գտնենք։ Ճիշտ է, հիմա 4-ը, հա։ Մենք ո՞րն ենք բացել, օր 27-ն ենք բացել, չէ։ Առնվեց արդեն։ Բայց այստեղ 7-ը ատեր, մենք 2-ը այստեղ չենք քաշում։ 2-ը դեն կանեմ։ Դավայ։ Խնդրում, խնդրում, նեք ես թե։ Ա, այսը կբացյանը։ 7 համարի չելենջն է, բացենք տեսնենք 7 համարի։ Ահա, որ սխալ բան եղավ։ Բաց, բաց թող։ Ահա, որ սխալ բան եղավ։ Հե։ Զսպիր ծիծաղդ։ Հաղը խաղում են։ Չի էլ է։ Գիտես ինչ եղավ է։ Գնաց ընկավ բանի վրա։ Կալալի ֆերի վրա։ Հաղը խաղում են։ Հաղը խաղում են։ Հաղը խաղում են։ Դե այն քաշի ձեռքերը։ Իրար դիմաց նստում են խաղացողները, բերանների մեջ ջուր լցրած։ Հերոսացիցով միացվում է հումորային հոլովակներ։ 5 րոպեում ողջացի ծաղես, նա պարտվում է։ Հաղթողին մրցանակ, պարտվողը պետք է 10 հատ կքանի ստանի։ Չէ, հիմա շատ հոգնած եմ, չենք կարա։ Հոգնած եմ, ուղղակի ուզում քնեմ։ Բայց հեշտ բան է, ասացինք հեշտ լինի, անենք հիմա։ Բայց ի՞նչն է դրա հեշտ։ Հեշտ է, դուք գնում եք պետք է խնդրանք վերանի մեջ ջուր։ Հա։ Հա, բա ոնց կլինի այն չելենջը չնկարենք մեծն ու փոքրը։ Ոնց ինչ։ Այսօրվանը կնկարենք կողը ներքուսին։ Բա ոնց հարեցինք այդ սոկերը։ Հա։ Հիմա դրան կարենք գնալ։ Դե։ Եվ այսպես երեխեքը պատրաստ են, ուղղակի ես չեմ պահում բանի վրա, ծիծաղալու վիճայ վրա, որովհետև բլոկում է։ Գնացինք։ Մեծ ձրոքդ նային։ Ուղակից, կեց ուղակի։ Ուայքո։ Ուայքո։
բոտերը։ Ժողովուրդ, ոնց հասկացաք, երեխեքը բավականին բան էին, ուժեղ էին, Նոյը ընդհանրապես չզիծաղեց, իսկ Անահիտը պետքա 10 հատ քանի ստանի, դավայ։ Դպրոցում էլ է սենց պատժում։ Իսկ որդի ժամանակին չաթե կոշիկ չէի բերել, մի անգամ ոտից կանգնացել էին, դավայ։ Արա։ Nu e chez miață. Vezi cine, da, vai. A, pregă de haicio. Da, inci, ne care nu ai inc, mai ți-e focul gătanelor challenge. Un eng iot, te sa chiute lic, este hamara calvațe, este vits megna, este hmet, e focul negervați, vă rog că pahim zerkeriți, mai ci din căcușachin. Ima, cinga, ce e în canon? Ես չեմ սիրում կաթ։ Դավայ, դե։ Ես իրանի ես չունեմ։ Դավայ, դե։ Մի հատից, ժամանակ չունենք, ուշքի շերա, գնացինք։ Չինգա, չինգա, չունգ, նո է կրեց։ Չի։ Տարբերություն չկա, մեկը բոլորից փորձելու ես։ Նոյ ջան, քաշի։ Ես եմ առասին։ Քաշի։ Միապի, ես կրա։ Ես կրվա։ Հա, հիմա պտի ընտրենք ովա քաշում։ Անա ջան, ինչ ես խոսում։ Հիմա ինքն է առաջինը։ Ասի հենա, այս երեքնա։ Իս ոնց են գրել երեք, չէ, այսի չորսնա։ Ովոր գրում է ինքն է առաջինը։ Ինքն է առաջինը, հա։ Ինչ տարբերություն անա։ Հա, ես գիտեի սենց է։ Մեկա բոլորդ փորձելու եք, տարբերություն չկա։ Եխեք էսի չորս համարն եմ գրել, ասեք։ Այսինքն էսի երկուսս փորձելու եք։ Համբերի, անպայման։ Ստենամ էսի որնա։ Չորսնա։ Չորսնա տեսնենք հաստատ։ Ճա, էդի հետ։ Միրոպ է։ Հետ ոճան բույն։ Դե նույ դե։ Հետ, հետ, հետ։ Յա։ Հա, էդի չորսնա։ Ուրեմն չորս է, մեկ, երկու, երեք, չորս։ Հիմա նույ ճան, տեսեք ինչ ենք անում։ Ես պահում եմ ես թղթերը իմ ձեռքի հետևում։ Դուք պետք է ասեք, թե որն եք քաշում։ Հա, պետք է։ Օ, Նիկորասո։ Միրոպ է։ Օ, Նիկորասո։ Օ, նույ ջան, ասա, որ ձեռքին ես։ Դրել եմ այսինքն ոտքերից, էլի։ Աջ թե ձախ, ասա։ Աջ։ Աջը։ Աջը, տեսեք, աջը։ Նոյը ուտում է փոքր գտալով, Անահիտը ուտում է մեծ գտալով։ Գնացի։ Ես սիրում եմ եկեք ես անում։ Մեծ գտալով Անահիտը, այդ մեծը չի Անահիտ ջան։ Դավայ, էլի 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 էլի։ Յա, յա, շո։ Չի գտեալ։ Շո։ Բայց եկեք դրանց վերցնեմ ուտում նույն։ Այո ջան, ինքը պետք է մեծ գտալով ուտի դու փոքր։ Դավայ։ Դավայ Անահիտ արեք։ Սա մոսեն։ Հերի քան այդ փորիկը չցավա։ Վսյո։ Նոյ ջան դու էլ։ Նոյ ջան դու էլ։ Անչան գտալը դարլվա։ Մեկ։ Հատ կեմ սատտում։ Չէ, մի գտալա քեզ փոքր պետք։ Ապրիս։ Ես մեկը հաճելի էր, որովհետև սիրում էր։ Եվ այսպես հիմա քաշումա Անահիտը։ Մեկ, երկու, երեք, չորս, հինգ, Անահիտ ասա, աջ թե ձախ։ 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 Դու ուտում ես փոքրով, նոյը մեծով։ Ես։ Դիֆու։ Հա ես չեմ սիրում ես։ Արա, գարա, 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 գարա։
Մեծը դու պետք է։ Դե ջան, դե արդար են խաղում։ Դու էլ այդքան կուտես։ Այդքան չես գերի, ան այդ ջան։ Եստեղ ամեն ինչ նկարված այնպես որ արի դու ինձ դուրնի արա բաներ։ Դուր ես անի, դուր։ Սա միտեղ բզծնելու եմ գաստեր ու հետո լաց եմ։ Շո։ Դուր։ Ես կանեմ։ Չէ։ Ես անաթար ես։ Ես լիքը կանեմ։ Ոչ ես կանեմ։ Ոչ կապի կոչում։ Ոչ կապի կոչում։ Դավայ։ Ունեն հացի քետերներ։ Հատի համար ատրավոր հողում։ Հերիքանույն ջան, քեզ էլ է հերիքնի փոքր գտալ գերեք, որովհետև անջան դու էլ շատ մի գեր։ Փորացավ չընգնեք, ժողովուրդ իրականում անում ենք, բայց վտանգավոր բաներ չանենք, էլի։ Դավայ։ Ես ու դու գերեք քեզ առողջությունն է, տար լվա։ 1 2 3 Դուրս դե։ Լվա։ Ֆո։ Երկուսն էլ լավ չհաղթահարեցին ես միջերը։ Հերթը հասավ նոյին, նոյ ջան ընտրի։ Որ համար նա 3-ը իսկացնում սնա եւ բաբան մակարոնի մեջ անում ես մակարոնի Նոյ ջան ասում ես աճ թե ձախ աճ էլի աճ փոքր Դավայ ես իզում ես առաջին Դե լավ դավայ գնացինք մի գտալ դու ըհը վсё կոկ Ո՞տեւ ինքը շատ է սիրում ամայ սարկած լեչոն։ Կոնտամի մեկը։ Ահա։ Դավայ, բիստրա։ Դուր։ Ահա։ Մի դուր, մի դուր։ Պետքա։ Մի դուրս է փրինը։ Ոյ, հայ Նիկոլաս։ Դավայ։ Ահա։ Մեծ կեսը ես քո։ Հերք։ Հերք իսկական է։ Այս չելենջը լավ չէ, ժողովուրդ վտանգավոր անհանգստանալ քոնը է ցավա։ Սո, դա ուրեմն կրվեցիր, ոչինչ, թող լույս չկրվես, քան թե բաց ստացքես։ Մնացին կաշիներով։ Ու։ Ես սիրում եմ։ Իսկ հիմա Անահիտն է բացում։ Աննի գորաս, առաջինը մոցուն։ Անահիտ ջան, հիմա նայեք ինչ են կանում։ Մենակ մեծը, մենակ մեծը։ Ընտրում ես աճ թե ձախ։ Աճ։ Մեծ։ Ես ես մտածում եի։ Դա։ Давай. Так. Давай. Элкан Хенк. Давай, гер. Там симсим мод. Симсим ты я? Всё, Анджане дуэльке. Ага, апре. Խաղացի ես չելենջը։ Մնաց 3 product, նոյ ջան քաշի։ Վախ։ Դավայ։ Վախ, վախ։ Վախ։ Բաց, բաց արդեն։ Էլ երկուսը։ Սայա։ Սայա։ Ոյ, դա երկուսը չի, դրանից առաջ մածում կար, հա։ Նոյ ջան, ասա տեսնեմ աճ թե ձախ։ Աճ։ Թե ձախ։ Արդեն ընտրել ենք։ Մեծ, դու մեծով պետք է ուտես անան փոքր։ Ու, որովհետև ինձ այս խավիարը դուր չեր գալիս։ Մի քիչ էլ անի, դի շատ քիչ վերցրեցիր։ Ահա, ահա։ Всё, նա ջան դու մեծով։ Ահա։ Նույն դեպքը, давай։ Մամ, քի արի, սենցերը։ Էս միջևերն էլ հաղթարեցին, հերթը հասավ Անայդին։ Անայդ ջան, հերթը քոնն է, քաշի։ Հասա, սա եմ գնելու։ Ու մեծն է անգնելու։ Давай։ Ցնակուկը։ Որնա։ Վեց է սա։ Հիմա ասա աճ թե ձախ։ Աճ։ Աճ։ Աճը մեծն է։ Ինչ փորը ասիկը։ Դավայ։ Ձախ դու ես է մեղավոր, ինքն ասում աճ։ Դավայ ջա։ Արսի ջեմա, լսի, համով ջեմա։ Բայց մեկը մեջ քիչ կան էնց։ Դե կարեք գրվե, կնենցա որ հա ինչ անենք։ Կարո՞ւմ ես քեզ բան չուտեմ։ Կարո՞ւմ։ Չէ, այսի ուտեմ, բայց ինչ ուտեմ։ Չէ, պետք է ուտես, չես կարա, կարաս պրոստո ուտելով գրվես, դավայ։ Մի փոքր անգամ որ։ Զզման գիտեք, չէ՞ ժողովուրդ։ Всё, լավ, մի փոքր է դու, Անյա։ Всё, գնաց։
Մնաց վերջինը, կաթը։ Հիմա տեսնենք, երեխեք ջան, հիմա ես լավ կխառնեմ, տեսեք, ցենց խառնեմ, ցենց խառնեմ։ Երբ կարմ ես, նայ, թող ես եմ առաջինը։ Առաջինը ընտրի, նայ, դավայ։ 4։ 4։ Կարմ ես նայեմ։ Չէ, ո՞ւմա գրածները, դավայ, ընտրի։ Նոյ, մի արա։ Ինչ եք ընտրի։ Արա։ Այս հանի։ Մեծ։ Ոչինչ, ջեմի պես կանես, մի կաթիլ։ Դավայ, ջեմ։ Նայ, չեմ կարող։ Դավայ, արի։ Ուրեմն կրվեցիր դու։ Դավայ, բեր։ Ինչ պետք է անեն։ Մեզ պետք է կաթիկը։ Ո՞ր կգրվում է։ Հեսա կգնանք կնայենք, ո՞ր կգրվում է, ոչ պետք է անի։ Ահա, խմի։ Կարեցնու է։ Եթե էսի խմես, ի՞նչա կլինի։ Ու ոչ մեկը չեք գրվի։ Ներկան դենանք ինչ անում է։ Գնա գիրքը բեր, տենանք ինչա լինում։ Մսուրս կոթը համով է լիծ։ Կոթը շատ համով, այսինքն խմի։ Իդե դա չփսու։ Դենց համով չի, բայց նայի չթափենք։ Որս է։ Կոթը ամենը համով բանն այդ կա։ Ահա։ 20 որ լեր։ 29։ Ժամանցայինը վախտը դվերեց։ Եվ այսպես ժողովուրդ ջան, այսօր երկու չելենջ նկարեցինք։ Որ նայ հիտը խափում է, իրոք ստեղ գրածը, չկա հաղթող։ Երեխեք, ձեզ դուր եկավ էս խաղը։ Չէ։ Չէ, ինձ օրնակ դուր եկավ։ Ինձ մածունը դուր եկավ։ Դե ինչ, սիրում ենք բոլորիդ շատ։ Էլի։ Բակա։